ջան բարելուս։ Եթե իհարկե այսօր արթնանալը եւ հայտնվելը այս իրականության մեջ կարելի է բարի անվանել։ Ամեն անգամ քնելը դժվար է, ամեն անգամ արթնանալը ավելի կրկնակի դժվար է, որովհետեւ երբ արթնանում ես, տեսնում ես, որ այն ինչ որ մղձավանջի նման պատկերացնում եթեր չկա, իրականություն է եւ որ այն հենց հիմա կատարվում է քո երկրում։ Դա սարսափելի է։ Երեք ուրեմն ես այսօր մի քիչ երկար կխոսամ։ Երեք այդ հանդիպումից հետո շատ-շատերը ոգևորված էին, որ հեսա տնտեսական շատ-շատերը ասելով նկատի ունեմ իհարկե կռապաշտերը, ովքեր որ կուրք են սարքել իրենց ուրեմն Նիկոլին եւ կռապաշտորեն, ինչպես որ իր մանդատավոր ուսապարկերից մեկը ասեց, սպիտակ թուղթել բերեք, ես տակը ստորագրելու եմ։ Այդ տեսակը ցնծում էր երեք, որովհետեւ հնարավորություն է ստեղծվել ուղիղ ճանապարհով գնալ եւ իրենց սև գործը անել Թուրքիայում գալ եւ փող վաստակել գնալ այնտեղ եւ կնանիքին ուղարկել այնտեղ որ գնան առևտուր անեն եւ այլն եւ այլն։ Եվ մի ուրիշ հատված էլ ողբում էր, որ վայ մեր մահը եկել է, որովհետև Թուրքիա հեսա մտնելու է եւ մեզ տերորիստներ աբերելու լցնի մեր երկիրը եւ այնտեղ սկսեն մեզ կոտորել։ Ասեմ ձեզ, որ թուրքական քաղաքականությունը այդքան մի թերագնահատեք։ Թուրքերը հասել են իրենց առաջնային խնդրին եւ վերցրել են այն ինչ իրենց այս պահին պետք էր, հնարավոր է եւս մի քանի ուրեմն իրենց համար կարևորագույն կետեր փոկեն այս դավաճաններից, որից հետո նրանց քաղաքականությունը ինչպես միշտ փոխվելու է եւ նրանք հանդես են գալու բարի ձմեռ պապիկի ուրեմն այս շապիկով, հա, եւ տեսեք ինչ լավն ենք մենք, ոնց ենք ձեզ սիրում, մենք աղբերներ ենք, ահա այն քաղաքականությունը, որով նրանք միշտ ավելի հեշտ են մեզ տիրել։ Այսինքն նրանք էլ են հասկանում, որ եթե ցանկացած ամենախեղճ ոչ թե մարդուն, նույնիսկ կենդանուն, եթե այսպես ասած անկյունն ես նետում ու նա փրկություն չունի, նա հարձակվում է։ Եվ դրա համար նրանք խուսափեն իմ կարծիքով, սա իմ անձնական կարծիքն է, կարող եմ ես սխալվել, բայց ես պատմությունը ուսումնասիրել եմ եւ տեսել եմ, որ նրանց ավելի հեշտ հաջողվում է գրավել մեզ ներսից եւ այդ դեպքում նրանք խաղում են մեր լավագույն ընկերոջ, հա, այսպես ասած, քիրվայությունը, որ այդքան խոսում էր այս այսօրվա դավաճանների, թշնամիների քաղաքական հայրը, այդ քիրվայությունն են սկսելու անել, աղբերություն, իզուր չէր, որ գլոբալիստական բոլոր այդ ՀԿ-ներն ու մնացած կազմակերպությունները դեռ 2018-ի սկզբից սկսեցին խոսել համերաշխության, լավ հարևանության, ընկերության եւ այլի մասին մեր հարևանների հետ բարի դրացիական հարաբերությունների մասին, որովհետեւ նրանք տեղյակ են այդ պանթուրքիզմի ծրագրի իրականացման հերթականության մասին, շատերը, որ պետք է պատերազմով ահռելի զոհերի քանակով ստեղծել վախի մթնոլորտ հայերի մեջ, որի դեպքում հայերը կհամաձայնվեն հանուն իրենց որդիների։ Լևոն ջան, խոսում եմ, ես հետ զանգեմ, լավ։ Կներեք։ Եվ հետո ցավոք սրտի տեսանք ինչ տեղի ունեցավ, ինչպես մենք այդ հենց սցենարով շարժվեցինք եւ մեզ այդ արհավիրքը, որ տեղի ունեցավ, դրանով վախացնելով ստիպեցին, որ մենք համակերպվենք այն իրավիճակի հետ, որը այսօր կա, այսինքն հանուն մեր փրկության, քանի որ բանակը, ինչպես եւ 20-րդ դարի սկզբին բանակը զինաթափեցին, մեր տղաների զինաթափեցին, մորթեցին, սպանեցին եւ այսպես ասած մնացինք անպաշտպան, ինչպես ներկայացվեց նաեւ այս անգամ, մենք ստիպված ենք համակերպվել այն իրավիճակի հետ, որը հիմա ունենք։ Ես կարծում եմ, որ այդ շարունակվելու է նման սցենարով։ Բարի դրացիական հարաբերություններ,
տնտեսության ինչ որտեղ առևտրի շնորհիվ, որտեղ առևտրի շնորհիվ տնտեսության զարգացումը դա աբսուրդ է։ Վաղ թե ուշ կոլապս է լինելու եւ եթե երկիրը արտադրող չի, այլ առևտրի հաշվին ապրող է, վաղ թե ուշ այդ երկրում տեղի ունենալու տնտեսական ճգնաժամ, ինչպես արդեն քանի տարի է մեր երկրում տեղի ունենում։ Եվ դրա համար նրանք մի ինչ-որ այսպիսի պատրանք է ստեղծվելու, նույնիսկ կարող է օգնեն իրենց ընկերոջը Փաշինյանին, ով որ մինչև հիմա ամեն ինչ անում է իրենց ուրեմն սցենարով, նույնիսկ նրան միգուցե օգնեն ինչ-որտեղ, որպեսզի այսպիսի այս ճգնաժամից դուրս գալու պատրանք ստեղծվի, մարդիկ ուրախանան, որոշ այս ստամոքսա հույթով մտածող մարդիկ, որ կոմենտներում գրում են, որ զատուկ սկսենք լավ հաց ուտել, գոնե մարդիկ սկսեն նորմալ ապրել, ջհանդամ լինի, հա, Ղարաբաղն էլ, էսել, էնել։ Վաղը եթե իրանք ասենք ապրում են Չերոմուշկայում, նրանք ասեն ջհանդամը լինի 15 կվարտալը, կարևորը Չերոմուշկայում կյանքը լավ լինի։ Դա այդ տեսակի ժողովուրդն է։ Մի փոքր գլոբալիզացիայի մասին ասեմ։ Մարդկության ազգերի պայքարը գլոբալիզացիայի դեմ նոր չի սկսվել։ Դա եղել է ի սկզբանե, մարդկության սկզբից, երբ որ ինչ-որ ցեղեր փորձել են, որ իրենք պետք է անպայման մնացածին թելադրեն իրենց կամքը։ Ասենք հիմա ես հարց եմ տալիս, Չինգիզ խանը գլոբալիստ էր թե չէ։ Իհարկե գլոբալիստ էր, նա մտածում էր, որ պետք է աշխարհը գրավի եւ մի կետից աշխարհը կառավարի։ Նույնը Լենգ Թեմուրը, նույնը գալիս են այդպես հերթով մնացած բոլոր աշխարհը տիրել կամեցող հրմեական կայսրություն, մյուսը, ընդհուպ միջև Հիտլերից հետո արդեն գալիս են այսօրվա գլոբալիստները։ Հիտլերը նույնպես գլոբալիստ էր, որ մտածում էր պետք է աշխարհը գրավի եւ հենց իր ազգը իր պետությունը պետք է թելադրի աշխարհին, Աֆրիկայում, Ավստրալիայում, ամենտեղ, թե ով ինչպես պետք է ապրի, ով ինչ պետք է ուտի, ով ինչ պետք է մտածի։ Նույնը Նապոլեոնը ինչ որտեղ եւ մնացած բոլորը։ Ամեն ժամանակ այդ ուրեմն գլոբալիստները օգտագործել են իրենց ձեռքի տակ գտնվող ամենահզոր զենքերը, հա։ Չինգիզ խանը, մյուսը, ձիերը, նետերը, չգիտեմ, մարդկային քանակը, նիզակները, թնդանոթները, տենց հերթով ինչ որ նոր զենք ստեղծվել է եւ այդ ինչ որ մեկը տիրապետել է այդ զենքին ավելի լավ, նրանք հենց դա օգտագործելով փորձել են գլոբալիստական այդ նկրտումները իրականացնել։ Եվ տեսեք, այսօր էլ գլխավոր զենքը մարդկության, դա այն է, ինչով հիմա մենք շփվում ենք, դա ցավոք հերթական տապալումը լինելու է, դրան էլ ես եթե ականատես չլինեմ, ապա հաջորդ սերունդը հաստատ ականատես կլինի։ Ինչևէ, ես ուզում եմ ուղղակի իմ մտահոգություններով կիսվել, որ շատ շուտով սկսվելու է այդ քիրվայությունը, որ վայ, տեսեք, հեչ էլ վատը չէին թուրքերը, ինչ էին ուրեմն ինչի են մեզ այդքան ասում, որ նրանք վատն են, ահա տեսեք, մերոնք ծախում են կանաչին մի փունջը ուրեմն 250 դրամ, իսկ թուրքը, ահա տեսեք, վաճառում է 150 դրամ։ Տեսեք, Հայաստանում լոլիկ աճացնողը վաճառում է լոլիկը 600 դրամ, իսկ թուրքը բերում է եւ 300 դրամով մեզ բավականին շատ թունավորված լոլիկով կերակրում է։ Եվ այսպես շարունակ եւ այդ ուրեմն փալաս փուլուսները գույնզգուն ուրեմն փայլուն կոճակներով ու բաներով ինչա այդ քարիկներով եւ այլն այսպես սատանան ինչպես է գործում, այդպես ազդելու են մանավանդ այն մասայի վրա, որը որ ես մասա եմ ասում, որտեղ միայն մասան կարող է, ասում եմ նորից, գլխի փոխարեն, ուղեղի փոխարեն մտածել իր ստամոքսահյութով կամ սեռական օրգաններով։ Եթե այդ երկուսը ապահոված են, ինքը երջանիկ է, կապ չունի, թե իր երկրի անունը այդ օրը ինչ կփոխեն, ասենք, շատերի մոտ լսել եմ, ինչ վատ կլներ, որ մենք կռված չնենք, հիմա Թուրքիա կոչվեինք, բայց ապրենք մեր հողերում, հարուստ, ծիրուն եւ այլն։ Այդպիսի մտածողներ ցավոք սրտի կան, նրանց գենետիկան ստուգելու կարիք ես չունեմ, նրանց մտածելակերպից ես արդեն հասկանում եմ, թվում է այդ գործ ունեմ։ Եվ այսպես ազգային պետությունները միշտ պետք է պայքարի մեջ լինեն գլոբալիստների հետ։ Հենց մենք լինելով ազգային պետություն, թվարկածս բոլոր գլոբալիստների հետ աշխարհի եւ մեր աշխարհաքաղաքական դիրքը այնպեսին է, որ մենք ստիպված ենք եղել մեր ամբողջ կյանքը պայքարել մեր գոյության համար եւ մենք գոյություն ունենք հենց այն բանի հաշվին,
որ մենք չենք կորցրել մեր ազգայինը եւ պահել ենք։ Այսօր նույնպես վտանգված է մեր ազգայինը, որտեղ ինչպես շատ դեպքերում մենք այդ գլոբալիստների ներկայացուցիչներին, ոչ ազգի ներկայացուցիչներին հանձնեցինք իշխանություն, որոնք էլ եւ գործեցին մեր թշնամիների օգտին։ Հիմա այսօր պայքարը, որ շատ-շատերը զգում են, որ կարիքը կա պայքարի, սպասի, կարիքը կա պայքարի, այդ պայքարի ուրեմն բաժանվածության պատճառով, լսում եմ կոչեր, որ գիտեք ինչ նախկիններին չեն վստահում, այսօր ես լսեցի մի սփյուռքահայի, որը պատում էր Շուշիի թե ինչպես է Շուշին հանձվել եւ շատ տեսանյութեր եւ շատ գրառումներ խոսում են այն մասին, որ ասում են մենք ուզում ենք երրորդ ուժը։ Երրորդ ուժն ենք ուզում, որը ոչ լինի նախկինների, ոչ լինի ներկաների եւ ովքեր էլ որ հանդես են գալիս, ասում են դե եկեք համախմբվենք, երրորդ ուժը ստեղծենք, նրանց էլ ամեն կերպ փորձում են կապել այս կամ այն ուժի հետ։ Եվ դրա համար էլ առաջ չի գալիս այդ ձեր ասած երրորդ ուժը։ Հիմա մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ նպատակը մեկն է, կարծես թե պայքարող բոլոր այսօրվա ուժերի, նախկին ներկա ապագա, չգիտեմ ինչ ուզում եք կանոնները դրեք, մտածող հասարակության, ուրեմն մտածող զանգվածի ամենակարևոր խնդիրը այս թրքաբարո, այս դավաճան, այս թշնամի իշխանավորներին հեռացնելն է։ Պետությունը այս գահավիժումից կանգնացնելու ուրեմն միտումն է, որպեսզի նրանց հեռացնելով կանգնացնենք այս գահավիժումը, այս ուրեմն մեր պատիվը գետնով տալու process-ը, մեր ինքնասիրության, մեր ամեն ինչի վերացումը եւ իհարկե ամենավատագույնը, որ շատ դժվար է լինելու վերականգնել մեր ուրեմն տարածքների, մեր հողերի, մեր հայրենիքի եւ արդեն անդարձելի մեր սիրելի որդիների, եղբայրների, հայրերի կորուստը։ Հիմա ասում ենք, որ եթե նպատակը մեկն է, մոտեցումները տարբեր են, պետք է համախմբել այս ամենը եւ հասնել գոնե այդ նպատակին։ Առաջին նպատակը դա հեռացնել այս իշխանություններն է, որի համար մենք կոչ ենք արել հայերով հավաքվել, հայահավաք։ Թե ընդեղից հետո մեր նպատակները, մեր ուրեմն կարծիքները, թե ինչպիսին են, նրանք պարզ է կարող են մոտեցումները նույնպես տարբեր լինել, ինչպես եւ տարբեր են մոտեցումները, թե ինչ ձևով, ինչ հնարքով մենք ազատվենք այս սրիկա իշխանություններից։ Հիմա եթե ես հայտարարեմ, որ մենք երրորդ ուժ ենք, ձեր ուզած ինչ որ մեկը հայտնվելու է եւ ասելու է, որ այս մարդիկ ուրեմն սերժարոբական են, մյուսը ասելու է, չէ, սրանք փոխարինող սորոսականներն են, մյուսը ասելու է, որ սրանք այլ մոլորակային են եւ բոլորը ինչ որ համոզված ապացուցելու են, ինչ որ գրառումով ապացուցելու են, որտեւ եթե Պողոսը գրեց, որ Արշակը կամ Պետրոսը սերժական է, ուրեմն այդ Պողոսին, ով որ ընկեր է, նրանք պետք է ասեն, օ, ճիշտ է, Պողոսն է գրել, ուրեմն ճիշտ է, հասկանում եք։ Տեսեք, նույն բանը կատարվում է, այսպիսի առաջի անգամ չենք, որ մենք հայտարարում ենք, պետք է հայահավաք անել, պետք է ուրեմն համախմբվել, նույնը տեղի ունեցել Սերժ Սարգսյանի օրոք, այն ժամանակ էլ նույն ուժերը, նույն Սյոպիկները, նույն Բաբաջանյանները, նույն բոլոր նրանք, ովքեր որ մենք կոչ ենք անում, որ Սերժի դեմ պետք է այսինչ մեթոդով պայքարել, որը հետագայում օգտագործվեց հեղափոխություն արեցին։ Այն ժամանակ մեզ ուրեմն համարում էին, որ մենք արդեն Սերժի կողմից կամ չգիտեմ մեկ այլ ուժերի կողմից իրենք հանդիսանալով ընդմիշտ այլ օտար ուժերի ուրեմն գործակալներ Հայաստանում, նրանք հենց տեսնում են ազգային որևէ ուժ, որևէ մի խմբակցություն, որևէ մի միավորում փորձում է գլուխ բարձրացնել, նրանք ինչպես միշտ համախմբվում են եւ ճնշում են այդ ուժերը եւ ձեր գլուխը լցնում են ուրեմն այդ հոդվածներ, չգիտեմ, տեսեք, թե ով է իրականում, այս ինչը, տեսեք, թե ինչ է արել, սարսափելի լուր, ցնցող իրականություն, այդ մարդիկ էլ հիվանդ արդեն ում գլուխը որ լիքն է, այնտեղ դժվար է լցնել ինչ որ բանով։
Իսկ ում գլուխը դատարկ է, այնտեղ աղբ կարելի է լցնել։ Եվ այսօր բավականին շատ մարդկանց գլուխ, ովքեր ասում եմ ստամոքսահյութով են մտածում, նրանց գլուխը, քանի որ չի օգտագործվել, փոքրացել է այդ օրգանը, որը պետք է մտածել, որտեղ ստամոքսով ես եթե մտածում չես օգտագործում գլուխը, պարզավոր գլխի օրգանը մտածող չի աշխատում եւ այն փոքրանա եւ այնտեղ կառաջանա դատարկ վակուում տարածք, որը եւ լցնում են աղբով, այն նման գործակալները նույն գլոբալիզացիայի ուրեմն պլանը իրականություն դարձնողները։ Հիմա մենք ասում ենք, որ ովքեր մեր դեմ չեն, այսինքն այս գլոբալիստական ծրագրի ուրեմն իրականացնողները չեն, մեր հետ են։ Համախմբան ինչպիսի կոչ պետք է անել։ Եվ մենք չենք հայտարարում, որ մենք հանդիսանում ենք այս հաջորդ իշխանության ուրեմն հասնելու ցանկացողները, աթոռների կռիվ չենք տալիս, չենք ասում, որ մենք պետք է լինենք, մենք չունենք վարչապետի թեկնածու, մեր առաջարկած, մենք չունենք նախարարի թեկնածուներ, մեր առաջարկած, մենք չենք ասում, որ մենք պետք է լինենք իշխանության մեջ, մենք ասում ենք ունենք խնդիր, որը բոլորիս խնդիրն է, որ այս դավաճան ու թշնամի իշխանությունները պետք է հեռացվեն եւ ամբողջ նպատակը հայահավաքի հենց այդ դա իրագործելն է։ Իհարկե մենք ունենք մեր ծրագրերը նաեւ, որովհետեւ մարդիկ, եթե շատերը մարդկանց դնում են ուրեմն անգրագետի անխելքի տեղ, մեծամասնությունը, ես այն որ խոսում եմ, որ ասում եմ ստամոքսով եմ մտածում, նրանք մեծամասնություն չեն կազմում, դա պատրանք է, այդպես մեզ փորձում են համոզել, իրականում այդպես չի։ Իրականում մտածողները եւ խելացի մարդիկ շատ են։ Դրանք են 50%-ն են, որոնք չգնացին ընտրության, որովհետեւ չկար ընտրություն։ Այսինքն են գնացած 40%-ի 70%-ը, որ ընտրեց այս իշխանություններին, փորձում է մեզ ներկայացվի, որպես ընդհանուր հայության 70-80%, որը իրականությանը չի համապատասխանում։ Իրականությունն այն է, որ 50%-ը չունենալով ընտրություն, հենց ձեր ասած նախկիններին եւ մյուսներին չընտրելուն չգնացին ընտրության։ Նրանք էլ իրենց մեղք ունեն, այդ թվում եւ ես նույնպես չեմ մասնակցել ընտրություններին, որտեղ ես այնտեղ ընտրություն չունեի։ Թե մասնակցել եմ, արդեն չեմ հիշում։ Իսկականից չեմ հիշում, որտեղ ընտրություն ա եղել վերջերս, որ չեմ մասնակցել, ընտրություն ա եղել, որ գնացել եմ ինչ-որ մեկին դեմ մասնակցելու, չունենալով ուրեմն ընտրություն կրկին, բայց իմանալով, որ այս սարանից սպասվում է, դա մի անգամ տեղի ունեցավ Լևոն Տեր-Պետրոսյան 2008 թվականին, չլինելով ընդհանրապես որևէ մեկի համակիրը, ես դեմ եմ քվեարկել Լևոն Տեր-Պետրոսյանին, իմանալով մեր գլխի գալիք։ Ասածս ինչ է։ Մենք ունենք մի նպատակ այսօր, բոլորս ուզում ենք այդ մեղի գլխին խփել։ Եկեք համախմբվենք գոնե հենց այդ հարցի շուրջը, դա անենք, եւ հետո սեղանի շուրջ նստենք, մենք ներկայացնենք մեր ծրագիրը, այն ինչ որ տեսնում ենք, որ պետք է պետությունը նման ձևով է ցեխից անել, մնացածը ներկայացնեն իրենց ծրագրերը։ Ժամանակավոր կառավարությունը հենց նրա համար է, որ այդ ընթացքում, երբ որ կորոշվի, թե ինչպես երկիրը հանել այս իրավիճակից, ապահովի երկրի արտաքին ներքին անվտանգությունը, կարգապահություն, ստեղծի այնպիսի մթնոլորտ, որպեսզի տեղի ունենան ընտրություններ, ազգային ընտրություններ։ Եվ հենց այդ ընթացքում է, որ պետք է նստել եւ այդ տարաձայնությունները, որ կան բոլոր ազգային ուժերի միջև, մի սեղանի շուրջ եւ փորձել դա լուծել։ Գտնել եւ համաձայնվել մի ազգային ծրագրի շուրջ, որի սկզբնական հատվածը եւ այդուհետ կպարտավորվեն իրականացնել բոլոր այն իշխանությունները, որ գնան այդուհետ։ Իսկ հիմա եթե նստենք վիճենք, դու ում ես տեսնում, բայց դու ում ես տեսնում, իսկ դու ինչ ես կարծում, պետք է լինի ուրեմն խորհրդարանական, թե պետք է լինի նախագահական, թե եւ ես սկսենք վիճել։ Թշնամին, որ տիրել է մեզ, կշարունակի տիրել եւ կատարել իր սև գործը։ Հայահավաքի կոչը նրա համար է, որպեսզի մենք առաջին խնդիրը լուծենք։ Առաջին խնդիրը լուծելուց հետո կարելի է սեղանի շուրջ պայմանավորվել մնացածի, հիմա էլ կարելի է մտածել այդ մասին։
Բայց պետք է անխախտելի լինի այն միտքը, որ պետք է տեղի ունենա հայ հավաքը եւ պետք է հեռացվի այս սրիկա իշխանությունները։ Անկախ նրանից բոլորս պետք է մասնակցեն դրան, բոլոր այն ուժերը, որ խոսում են այս իշխանությունը հեռանալու անհրաժեշտության մասին, պետք է համախմբվեն հենց այդ մի խնդրի շուրջ, որովհետեւ ամոթ է, որ մենք կոչվենք ազգ, պետություն, տղամարդ, եթե մենք այդ մի խնդիրը չենք կարողանում լուծել։ Բոլորս խոսում ենք այդ խնդրի մասին եւ չենք կարողանում լուծել, ամոթ մեզ։ Եվ մենք ընդամենը կոչ ենք անում, որ այդ գաղափարները եւ ամեն ինչը, ծրագրերը եւ այլն դասեղանի շուրջ քննարկելու հարց է։ Իսկ այն ինչ որ մենք ասում ենք հայահավաքը, որի ամբողջ իմաստը լինելու է այս իշխանությունից ձերբազատվելը, պետք է տեղի ունենա միասին։ Քանի որ բոլորիս նպատակը դա է, եթե իրոք մեր նպատակը դա է, եթե իրոք մնացածը ուղղակի դա չեն օգտագործում իրենց ուրեմն հաջորդ նախընտրական քարոզարշավի համար, որը իրականում նրանց ձեռք չի տալիս, որ այսօր տեղի ունենա իշխանափոխությունը, նրանք ուղղակի որպեսզի հաջորդում ունենան շանսեր, այսօր այդ միտքը, որ նրանք դեմ են Նիկոլ Փաշինյանին, օգտագործում են զուտ նրա համար, որպեսզի իրենք էլ չտարբերվեն մնացած դժգոհներից, որոնք հաջորդ ընտրություններում հայտ են ներկայացնելու։ Բայց իրականում նրանք չեն ուզում գործնական քայլեր անել, որպեսզի այդ համահայկական պահանջը կատարվի, եւ ես համոզված եմ, որ դա համահայկական պահանջ է։ Համահայկական պահանջ է, որտեղ հայերը, եթե քո մեջ հայի արյուն է հոսում, չես կարող դու համակերպվել մի իշխանության հետ, որ ամենաթանկագինը հանձնել է թշնամուն։ Չես կարող համակարգվել, որ այդ սրիկաները պետք է շարունակեն ղեկավարել երկիրը։ Ոնց որ թագավորը գնա երկիրը ծախի Պարսից շահին կամ չգիտեմ այն ժամանակում ինչ որ մեկին, հետո կամենա թագավոր։ Եկեք լուրջ մոտենանք այս հարցին։ Ինչ տարբերություն ով է կազմակերպում կամ ով է կոչ անում եւ այլն։ Արդյոք նպատակը սխալ է։ Թե անգրագետ դեբիլների կներեք արտահայտությանս համար, որոնց ուղղակի դուրս չի գալիս իմ գլխարկը, կամ իմ ունքերի կառուցվածքը, կամ զարմանում են, որ ես 30 տարի ինչ իրավունքով եմ 30 տարի մորուք ունեցել եւ այդ մեր իրենց կուրքի ուրեմն այդ սեփականաշնորած մորուք ունենալը դեռ 30 տարի առաջ սեփականաշնորել։ Գողացել եմ Նիկոլից միտքը 30 տարի առաջ, որ ինքը պետք է 30 տարի հետո մորուք ունենար, ես 30 տարի մորուք։ Այդ կարդացեք Կոմենտները կարդացեք, ես իմ ուղեղից գլխիցս չեմ հորինում, որտեվ իմ ուղեղի մեջ չի կարող նման անհետեցություն առաջանա։ Նման անհետեցություններ իմ ուղեղում չի կարող արտադրի։ Սցենարիստ լինելով հանդերձ ես չեմ կարող այդպիսի աննորմալ պատկերացում ունենամ։ Ֆանտաստիկ սցենար գրող լինեմ, ես չեմ կարող աննորմալ նման մտածելակերպ ունենամ, բայց մարդիկ տեսեք ինչեր են գրում։ Մարդիկ տեսեք այսօր ներկայացեցի, մարդը գրում է, ինչ իրավունք ունի ես երկրում մեկը լինի ունենա տուն տեղ, դու շատ վատ ես գու, որտեղ կորցրել ես քո տունը, տեղը, ռեստորանը, ունեցվածքը։ Այսինքն ես պետքա լավ զգամ, եթե ես իմ տուն ու տեղը կորցրել եմ։ Որովհետև նա ասում է, ինչպես կարող է այս երկրում, որի ապագան X է, անհայտ է, մարդ հարստություն դզի։ Դուք պատկերացնում եք դեգրադացիայի աստիճանը։ Քանի որ եկել է ինչ-որ մի մարդ, իրենց նման մեկ է եկել է իշխանության, որը կյանքում մի քար մի ուրիշ քարի վրա չի դրել, նա ընդամենը շանտաժ անելով, ուրիշներին շանտաժ անելով, նա գոյատևել է, որովհետև իսկական տղամարդը չի կարող հանդուրժի այդքան փողեր, որ ասում են նրան է տրվել 10,000-ներով իրենց շանտաժ չանելու համար, այդ մարդու պատերին խզբզած մատիտներով տեսել եք ինչ նկարներ է իրենց տնից, որովհետև այդ մարդը ունակ չէ որևէ բան սարքելու, արարելու,
Նա ընդամենը այդ նույն հիվանդ ուղեղը օգտագործելով շանտաժի միջոցով, մարդկանց մասին շանտաժ տարածելով իր նողկալի գոյությունն է պաշտպանել եւ իր ընտանիքի գոյությունն է պաշտպանել։ Վատություն անելով ամբողջ կյանքը մարդը վատություն է արել։ Եվ նրան հիմա դրել են կնքել են թագավոր եւ ուզում են որ այդ մարդը լավություն անի։ Հնարավոր է այդպես բան։ Իսկ մարդիկ ովքեր ստեղծել են, մարդիկ ովքեր աշխատել են ամբողջ կյանքի ընթացքում, մարդիկ ովքեր արարել են։ Ասենք այդ անուղեղ զանգվածը, որ խոսում է իմ գործերի մասին, ընդհանրապես տեղյակ են, որ ասում են կինոռեժիսոր, ընդհանրապես տեղյակ են, եւ այդ ապուշը նայում ես իր էջում տարածում է իմ ֆիլմերը։ Իր էջում տարածում է իմ ֆիլմերը հայրենասիրական։ Առանց գիտակցելու, որ դա իմն է, ինքը այդ ուղեղը չունի։ Նրա գրելու արդեն անգրագիտությունից պարզ է։ Բայց նրան ասել են, որ սա բոբոյ է, պետք է խոսաս, չեն ասել, որ էսի այդ բոբոյի նկարածն է, այդ որ քեզ թվում է թե լավ բան է։ Մարդիկ ճանաչում են ինձ, որ ասենք, ասում են, որ ՀԴՄ, հա, եւ եթե իրանց ցույց է տալի 2018 թվականի որ իմ ելույթները, իմ այս լայվերը Նիկոլ Փաշինյանի մասին, նրանք չեն մտածում, որ այդ ՀԴՄ ռեստորանը, այդ ամեն ինչ եղել է հետո։ Իսկ ես երջանիկներից մեկը պետք է լինեմ, այդ ռեստորանը կառուցվել է իրականում հենց Նիկոլ Փաշինյանի ուրեմն իշխանության օրոք։ Եվ ամենամեծ ներդրումը, որովհետև դա ներդրում է։ Որքան էլ այս ապուշներին ասես, որ սա ներդրում է ոչ թե Արշակ Զաքարյանի գումարներով, այլ սա արտասահմանից արված ներդրում է եւ իրականում պատկանում է այդ ներդնողներին, նրանք մեկը դա չեն ուզում լսեն, նրանք ասենց են ամս մեն ախպեր, ոնց կլինի տես բան։ Մեզ ասել են, որ էսի Արշակի ռեստորանն է, կանսերվեքը գողացել է տղեկի, ռեստորան է սարքի այդ կանսերվեքով։ Իրան ասպես ախպեր հես են մարդիկ ներդնողները, ես էլ գումարները, ես էլ փոխանցումները, ես էլ եփա կառուցվել եւ ումա պատկանում։ Ինքս չէ, սա այն Թալանչի Արշակի ռեստորանն էր, որտեղ ՀԴՄ գնաց, հիմա մուռ է հանում։ Այդ աշճան դեգրադացվել է։ Սա ես անձնավորեցի, որ առանց չուզեցա ուրիշի օրինակով ցույց տամ, թե ինչպես են մարդկանց ուրեմն ովքեր որ փորձում են ինչ որ մի բան անել երկրի օգտին, ինչպես են սևացնում, այդ են ակաժները փակած, այն կապիկների նման կրկնում են այն ինչ որ իրենց ասված է։ Թքած, այդ իմ գործունը դրեք մի կողմ էստեղ։ Ես չէ որ չեմ ասում եկեք ես ձեր վարչապետի տեխնացուն եմ, ինձ բրդեք առաջ տարեք աթոռ տվեք, ես չեմ ասում, չէ նման բան։ Ես չեմ ասում ընդհանրապես առաջնորդելու է սա, ոչ ես ընդամենը խոսում եմ այն մտքի մասին, որը դուք ինքներդ արտահայտում եք բոլորդ։ Ասում եք պետք է համախմբվել ես հարցը լուծել, պետք է երրորդ ուժ, որը չպիտակավորվի այս բաներով։ Հիմա ես այդ ասում եմ կա այդ ամեն ինչը։ Եկեք տեր կանգնեք, եկեք արեք։ Եկեք իմ կողքին նստեք նույն բանը ասեք, որ չստացվի, որ դա ես եմ ասում։ Որ սեփականաշնորհված ինչ որ մեկի բանն է, ինչա, շարժում է դա։ Եկեք նստեք ստեղ նույն բանը ասեք։ Ձեր կարծիքը ներկայացեք։ Բայց չէ որ կարևորը մնում է եւ կա, այն որ այս իշխանությունները պետք է անհապաղ գործողությունների շնորհիվ հեռացվի։ Քաղցկեղի ուռուցքը, որ մարդի մարմնում է, իսկ այս իշխանությունը հենց քաղցկեղի ուռուցք է։ Ասեմ ինչու։ Որտեղ քաղցկեղի ուռուցքը ամենաանուղեղ գոյացություններից է, որը բացի սնվելուց, լափամանից, այսպես ասած, ոչինչ չի մտածում։ Ու այն միջավայրը, որից նա սնվում է, նա սպանում է այդ միջավայրին։ Այսինքն նա մարմնում առաջանում է, սկսում է այդ մարմնից օգտվել սնվել, եւ այնքան անկուշտ է այդ ուտելու process, այնքան անկուշտ է իր մետաստազներով բանով, անթաց ստամոքսը դե մեծանում է այդ ուռուցքը, հենց ինքը տեղով ստամոքս է։ Հասկանում եք։ Այդ մարմինը մենակ ստամոքս ունի, որտեղ նա սնվում է, ուտում է մարմինը, որի հաշվին նա ուրեմն մեծանում է եւ նրա մետաստազների իմաստը այն է, որ իր ուրեմն այդ ստամոքսը ավելի մեծացնի եւ ավելի շատ սնվի
եւ արդյունքում սպանում է այն մարմինը, որից նա սնվում է, ինքն էլ հետ նա սատկում է թում, չէ՞։ Այսինքն ամենաանուղեղ գոյացություններից է, մարմին է քաղցկեղի ուռուցքը։ Ամենաուղեղ սպանում է իրեն սնողին։ Նույնը այս իշխանությունն է, նա քաղցկեղի ուռուցք է մեր մարմնի մեջ, մեր պետության, մեր երկրի մարմնի մեջ, այս իշխանությունը նույն քաղցկեղն է, սնվելով, ուտելով այս երկրից սնվելով, նա սպանում է այս երկիրը։ Հիմա դու ուզում ես քաղցկեղի հիվանդությանը ուռուցքին ասա, որ դուրս արի մարմնից, ամոթ քեզ ուռուցք, թու քո երեսին, դու եկել ես իմ մարմնից սնվում ես եւ դու դուրս չես գալիս։ Քեզ հրամայում եմ հենց հիմա հետանցքից դուրս գալ եւ գնալ գրողի ծոցը, հա? Ամոթ քեզ ամբողջ մարմինս է պահանջում, ամբողջ մարմինս պահանջում է, մենք բոլորովը կանգնել ենք պահանջում ենք, որպեսզի դու հեռանաս։ Դու օտար մարմին ես ներդրված մեր մարմնի մեջ, որպեսզի մեզ սպանես։ Մենք քեզնից պահանջում ենք անհապաղ հեռանալ։ Ուռուցքը կգնա, հա? Կարող է գնաս զուգարան, ուռուցքը դուրս գնա։ Չէ, չի գնա։ Այդ ուռուցքին կամ պետք է թունավորես քիմիական մեթոդով, կամ ճառագայթես, կամ էլ ֆիզիկա։ Խոսքս քանի որ կիսատ մնաց։ Խոսում էի քաղցկեղի ուռուցքի մասին, որ ամենաաննորմալ ուրեմն գոյացությունն է, որը որ ընդդեղից ինչից որ ինքը սնվում է, հենց սպանում է այդ մարմինը, եւ որ այդ քաղցկեղի ուռուցքը հնարավոր չի հեռացնել նրան համոզելով, նրան հնարավոր չի համոզել, եւ այսօրվա իշխանությունը հենց համատում է քաղցկեղի ուռուցքի հետ, որ եթե մենք ուզում ենք համոզենք, որ նրա մեջ խիղճ կառաջանա, նրա մեջ ուրեմն պատիվ, արժանապատվություն եւ այլն, այդպիսի զգացումներ կլինեն, որի շնորհիվ մենք նրան կարող ենք համոզել, որպեսզի այսքան վատություն անելուց հետո այս ազգին ու պետությանը գոնե հեռանան, դա չի լինելու, որտեղ քաղցկեղի ուռուցքը ունի մի օրգան, ինքը ամբողջովին ստամոքս է, ուռուցքը ինքը տեղով ստամոքս, ինքը սնվելու օրգան է եւ նա մետաստազները ամեն ինչը ստեղծում է, որպեսզի սնվի։ Եվ միակ ձևը քաղցկեղի ուռուցքից ուրեմն ձերբազատվելու դա կամ նրան թունավորելով քիմիական ուրեմն ներգործություն ունենալով, կամ ճառագայթելով, կամ ֆիզիկապես հեռացնելով, որպեսզի հնարավորություն լինի շանս ունենան փրկելու մարմինը։ Այսօր մեր պետությունը այդ քաղցկեղի ուռուցքով հիվանդացել է։ Եվ կան շատ հազարավոր դեպքեր, երբ քաղցկեղի ուռուցքը հեռացնելու շնորհիվ հաջողվել է փրկել մարմինը եւ շարունակել է ապրել մարմինը։ Եվ դա ենք մենք առաջարկում կատարել, որպեսզի հեռացվի այս իշխանությունը, այս քաղցկեղի ուռուցքը մեր մարմնից, որպեսզի շարունակենք ապրել, թե չէ իրանք էլ են մեռնելու, մեզ էլ հետն է սպանելու։ Իրանք էլ են մեռնելու, ասեմ ձեզ, հնարավոր չի։ Իրանք մեզնով են սնվում, մենք չեղանք, նրանք սատկելու են, ոչ թե մեռնելու են։ Ես բժիշկ չեմ, բայց կարծեմ քաղցկեղի ուռուցքը մարմինը սպանելուց մի րոպե թե քանի րոպե առաջ, որ արդեն չի սնուցում, մեռնում է ինքը։ Բայց արդեն մարմինը փրկել չի լինում։ Չթողենք հասնի այդ բանին, որ ինքը իրան մեռնի, բայց մենք էլ փրկվելու հնարավորություն չունենանք։ Հասկացանք իրար։ Դե բավական է կոչ անեք, ուրեմն թող երրորդ ուժը ստեղծվի, ուժը։ Նպատակը մեկն է, եւ եթե կա մեկն ու մեկը, որ կարողանա այստեղ հանդես եկող թեկուզ ինձ, ոչ թե սուտ բասյաներ պատմելով, հեքիաթներ պատմելով, որևէ փաստով ինձ կապել նախկինների կամ ներկաների կամ ինչ-որ մեկի հետ, բերեք այդ փաստերը, ներկայացեք, ապուշ դուս տալով չի, չէ որ հիմա ձեր ձերն է իշխանությունը, եւ բոլոր փաստաթղթերը ԱԱՑ-ում եւ ուրեմն ՊՆ-ում, որով ինձ ուզում են կապացնել, եւ մնացած տեղերը, բերեք կապեք այդ իշխանությունների հետ, ասեք որ տեսեք արշակին այսքան փողեր են տրվել, սա է արվել, նա է արվել, սնվել այդ լափամանից, տվել են իրան տենդերներ, տվել են իրան այս ինչ բաները, մի փաստաթուղթ բերեք ներկայացրեք, ասեք որ այս մարդը ով որ այս կոչը անում է, որ ասում է ինքը ոչ են, այ այս ձևով կապված է,
ապուշ դուս տալը, որ ես նկարել եմ, որ դիրքերը ուրեմն թուրքերին ցույց եմ տվել։ Մենակ ապուշ անասունը կարատես բանացի։ Եթե այդպիսի բան կա, ինձ պիտի վաղուց գնդակը հարածնեին։ Մանավանդ իշխանությունը, որ այդքան զզվում է ինձանից։ Գոնե մի հատ փաստ կբերել կներկայացնել, այնքան ապուշ ու անգրագետ եք, որ դուք չեք հասկանում, որ դա արվել է հակառակ նպատակով։ Հիմա որ արդեն բառակը չկա, այդ դիրքերը չկա, կարող եմ արխային ասել, որ ոչ թե դիրքերը ցույց է տրվել, այլ մտածված նույնիսկ ապատեղեկատվություն է տրվել այդ հաղորդման շնորհիվ հակառակորդին։ Թշնամուն, անգրագետներ։ Թող բերեն մի փաստ ապացուցեն ու տանեն պատի տակ գնդակը արեն։ Ոչ թե ապուշ դուրս տվեք մենակ։ Ամբողջ պատերազմի ընթացքում էլ ասում եք, որ դավաճանել եմ Ադրբեջանում նստած եմ։ Ինչ եղավ, հետ եկա Ադրբեջանից, հա։ Իսկ մարդիկ է սովորեն մենակ ուղեղները անջատեն, հավի նման ինչ ասում են իրենց անեն, այդ սա ամենասարսափելի։ Ես կհրաժարվեմ ապրել նման ուրեմն միջավայրում։ Եթե բոլորը դառնան այդպիսին, ես հաստատ չեմ ապրի այդ միջավայրում։ Առանց էլ թողել քաշվել էի լեռները չդիմանալով այս ամեն ինչին։ Ընդեղ էլ հանգիստ չտվեցիք։ Եկաք մեր լեռները վերսեցիք, տվեցիք թշնամուն։ Զզվել էինք այսպես, թողել հեռացել էինք, գնացել էինք, քաշվել էինք, լեռները մեր համար ապրում էինք։ Էդ է ձեզ ուրեմն չէր բավարարում։ Որտեւ քասխեղի ուռուսկը այսպես մետաստազներով մենակ չի մնում այնտեղ, որտեղ առաջացել է, գնում է, մարմնի ամենա հերու ուրեմն ծայրում կարող է իր մետաստազով նորից արտահայտվել։ Դրա համար սա հենց քասխեղի ուռուցք է։ Եվ այս քասխեղի ուռուցքը պետք է հեռացվի։ Եվ մենք ունենք այդ հնարավորությունը դա անելու։ Եվ հերիքի վախկոտի նման մենակ ասեք, ինչի չեք անում, ինչի դու չես անում։ Ես անում եմ, դու ինչ ես անում։ Բացի ստեղ խոսալուց ու գրելուց, ես նախապատրաստում եմ, փորձում եմ դա անել։ Պայլոտ նад Գրիզդոն Կուկուշկի, տեսել եք այդ ֆիլմը։ Երբ որ այն ցայտախպուրը բետոնե ասում է, ես կարամ հանեմ, գրազ գամ։ Բոլորը ծիծաղում են, գրազ են գալի, փող են դնում է սեղում է, ինչքան ուժ ունի, չի կարողանում պոկի։ Իրան ասում են, որ դու տեսար, չստացվեց, ասում են, ես գոնե փորձեցի։ Իսկ դուք տենց էլ կմնաք։ Վախկոտ, որտեղ նույնիսկ չփորձեցիք դա անել։ Սարսափելի է, որ ինչ-որ մեկը գրում է, արա մի հատ գրողը տղամարդ է, արա մի հատ տղամարդ չկա դրան խփի։ Այսինքն այդ մարդը ինքը խոստովանում է, որ ինքը ոչինչ է, ոչ տղամարդ է, որ ինքը այն երրորդ սերն է միգուցե։ Որտեղ ես այսօր հազարավոր կանանց գիտեմ, հազարավոր, որ հազարատ տղամարդ արժեն։ Սա է կոչը։ Օրենք նշանակել։ Եթե դուրները չի գալի, եթե ինչ-որ խնդիր կա, եթե ինչ-որ բան կա, եկեք քննարկենք։ Այնպես չի, որ բանա դոգմա է դրած, հա։ Մենք ասում ենք բանակի օրը, հունվարի 28-ին, եկեք տղամարդկանցով հավաքվենք, ապացուցենք, որ մեր բանակը չեն վերացրել, մենք կանք, ամեն մեկս մի բանակ ենք, որ մենք ազգ բանակ ենք, եւ մենք որ ոտի կանգնենք, ոչ ոստիկանություն, ոչ մի բան չի կարողանալու մեր դեմ առնի։ Եվ մենք կհեռացնենք այս իշխանությունը սրիկա, որ մեր երկիրը քանդեց, որ մեր երեխեքին սպանեց։ Դա ենք ասում մենք։ Ուրիշ բան չենք պահանջում ձեզանից։ Տղամարդիկ եկեք փոխանակ խոսակ այդ գործը անենք միասին։ Ու մի վախեցեք։ Որտեղ այն ոստիկանը, որ այնտեղ կանգնած է, նա էլ է մերը, իրոք մերն է, ոչ թե ձևի համար եմ ասում ոստիկանը մերն է։ Կարող է մի 20% սրիկայի զավակ լինի այնտեղ, որը նույնպես ստամոքսի համար է այնտեղ։ Բայց այնտեղ հայ տղեկ են, հայ ընտանիքներից դուրս եկած տղեկ են, եւ նրանք ինչ է պետք է, նրանք գիտես ինչ են ասում։ Ասում է 35 հոգով գալիս եք, 400 հոգու դեմ կանգնում եք, գոռում եք Նիկոլ Դավաճան, ուզում եք մենք բարոյական իրավունք էլ չունենք ձեզ միանալու։ Որպեսզի ժողովրդի կողմը անցնենք, պետք է տեսնենք, որ դա ժողովրդական պահանջ է։ Իսկ ժողովրդական պահանջի համար պետք է չալարես դուրս գաս։ Գոնե մի օր կանգնես այնտեղ, որ այդ ոստիկանն էլ տեսնի, որ սա իրոք ժողովրդական պահանջ է, եւ գա կանգնի քո կողքը։ Այն օրը իմիջիալոց ոստիկանությունը արեց նման քայլ։
Եվ սխալ ընկալվեց կանգնածների կողմից։ Հիշում եք վահաներով պտտվեցին դեպի վարչական շենքը, կառավարության շենքը եւ բաց թիկունքով դեպի ցուցարարները։ Ինչ է դա նշանակում։ Նրանք պատրաստ են ձեր կողմը անցնելու։ Նրանք զենքով պտտվեցին դեպի կառավարության շենքը, մեջքով կանգնեցին դեպի իշխանության ուրեմն հրաժարականը պահանջողները։ Բաց թիկունքով կանգնեցին դեպի ձեզ։ Իսկ դες սկսեցին գոռալ «Քամակ եք անում, հա դու դա սուդա» առանց հասկանալու թե ինչ էր ուզում ասել ոստիկանությունը։ Ես համոզված եմ ազգային անվտանգության ծառայությունում եւ Ալֆա խմբում, որ հայրենասեր նվիրյալներ են եւ չի կարող պատահի, որ նրանց օգտագործեն ձեր վրա կրակելու, հերիքա վախացնեն ձեզ։ Նրանք էլ են ձեր կողմը անցնելու։ Բացառությամբ 1-2-3 շեֆերի նշանակված, որոնք անգրագետ են եւ ուրեմն գաղափար չունեն համակարգից, տվյալ համակարգի հարցում։ Նրանցից բացի ամբողջ անձնակազմի 90%-ը բոլոր ուժային կառույցներում ձեր կողմն են։ Չեմ խոսում արդեն բանակի մասին։ Իսկ դուք վախկոտի նման ամեն մենակ են թուրքերեն են ասում, թե դա պարսկերեն է, չգիտեմ, մահանայեք մանգալի, որ բան չանեք։ Եվ գրեք, դե չկա էլի, կան նրանք են կամ նրանք են, չկա աղբեր, ապացուցեք։ Ես եմ հիմա կոչ անողը, ապացուցեք, որ ես կամ նրանցից եմ, կամ նրանցից եմ, մի փաստաթուղթ, բոլոր ուժային կառույցները, ԱԱՑ, ոստիկանություն, ռազմական հետախուզություն, բերեք ապացուցեք, որ այս մարդը դավաճան է, կամ այս մարդը հներից է, կամ այս մարդը նորերից է, բերեք մի թուղթ ապացուցեք, նոր խոսացեք։ Facebook-ում գրելով ոչի, բերեք ապացուցեք, ինձ էլ ձերբակալեք, տարեք են պատի տակ գնդակը արեք։ Բայց ապացուցեք, ոչ թե պրոստը բռնեք տարեք ու հայտարարեք։ Բա իհարկե պատերազմի սկզբին պետք է այս դավաճան, սրիկա իշխանությունը հայտարարել, որ ով որ կասի, որ այս պատերազմը ուրեմն վաճառված է, որ այս պատերազմում մենք տանուլ ենք տալիս, որ այս պատերազմում մենք չենք կարողանում թշնամու դեմը առնել, ով որ կասի իշխանության դեմ որևէ խոսք, նա դավաճան է եւ ձերբակալել։ Բա պարզա պետք է այդ օրենք հանեին, որովհետեւ իրականությունը այդ խոտերի նման խոտ կերակրելով, որ խոտը որ դրել են այնտեղ Արծուն Հովհաննիսյանի պատմում էր, հա, չէ, ասում էր, որ մենք այսօր Շահումյանը վերցինք, այս վերցինք, այն վերցինք, որպեսզի այդ խոտը կերակրեն, պետք է իրականությունը ասողների բերանը օրենքով փակեն եւ վաղն էլ օրենք են անելու, այնքան օրենքներ են հանելու ձեր գլխին, բռնապետությունը ուրիշ ո՞նց է լինում։ Այսինքն արգելված է ձեր իրականությունը, հետո էլ ասում են, բա որ տես գիտեք ինչի չէիք ասում։ Դո շատ թույլ է։ Դու թույլ ես տվել, որ այդ բռնապետ սրիկա դիկտատոր թշնամին օրենք անի, որ իրականությունը ասելու համար իսկ բռնեն տանեն որպես դավաճան թաղեն։ Դու թույլ ես տվել Երևանում նստած, երբ որ այդ ժամանակ ես Արցախում եմ, մեկն էլ դիրքում է, մյուսն էլ կանաց մահու կռիվ է տալի։ Դու նրանց բռնելու իրավունք ես տալի։ Իրականությունը խոսելու համար, քո Երևանում վերենգած, վերփրշկված քո դիվանների վրա։ Եվ հետո էլ ասում եք, բախի մեզ չասիկ աղբեր։ Բա գայրը դեղ դու տենայիր, իմանայիր։ Ինչ է կատարվում։ Մի խոսքով ասելիքս ասեցի։ Նախաձեռնել ենք հայ հավաքը, որպեսզի մի նպատակ ունի, հայ հավաքը կոնկրետ մի նպատակ ունի։ Ձերբազատվել այս սրիկա, թշնամի իշխանություններից։ Եվ եթե բավականին հայեր հավաքվեն, դա տեղի է ունենալու։ Տեղի է ունենալու։ Որից հետո մենք ունենք մեր արգանդը չի չորացել հայ ազգի։ Ունենք խելացի մարդիկ, որտեղ կժողովվեն եւ կհանեն երկիր այս վիճակից։ Անպայման կանեն, ու եւ դա չի լինի թուրքի շնորհիվ, որ անում է այս իշխանությունը։ Թուրքը չպիտի գա քեզ հանի այս իրավիճակից։ Թուրքը չպիտի բերի քեզ փող տա, ուտելիք տա։ Որ այս իշխանությունը քեզ հրամցնում է։ Որտեղ թուրքը քեզ կերակրում այն մսացույց տեղ, որ վաղը տանի մորթի, այդ դրա համար է քեզ կերակրելու։ Այո, հնարավոր է, որ այդ պատրանքը ստեղծվի, նույնիսկ ապրելու ավելի հեշտ է։ Բթելու են քեզ, որ տանեն մորթեն։
Եվ հասնում է քեզ, եթե դու տես անուղեղ ոչխարի նման պիտի ուտես, բտվես, դրանով երջանիկ կլնես, թկած ունենաս հայրենիքում, ովքեր են դա անում, ինչի համար են դա անում։ Այս ժամանակ քեզ իրոք հասնում է։ Եթե ոչխարի իմանա, որ իրան բտում են, ուղեղը օգտագործի ոչ թե ստամոքսը, որ իրան կերակրում է, որ այդ հովիվը տենց, այդ շվին տենց հավեսով նվագում է, տենց գեղեցիկ մեղեդիով տանում իրան արածացնում է, նրա համար որ տանի մորթի, մի րոպե ստամոքսի փոխարեն ոչխարը եթե ուղեղ օգտագործի, նա էլ գելից էլ չի վախենա, որտև այդ գելից պաշտպանողը նրա համար է գելից պաշտպանում այդ ոչխարին, որ ինքը ուտի։ Նա կփախտի ու կփորձի գտնել միջոց ապրելու առանց գելի ու առանց ներսից իրը, հիմա այդ գելը թուրքն է։ Իսկ հովիվը, այս ձեր աղանդավոր հովիվն է, որ ընտրել եք, հասկանում եք։ Նա իբրև է բատրանք է ստեղծել, որ ձեզ փրկեց գելից, պատերազմը կանգնացրեց, որ ինքը գելի հետ պայմանավորվել են, քեզ փրկեց դու էլ նրան վստահելով, ազատ քեզ բացաթողել արածում ես, չես էլ փախտում, չես էլ փորձում ընդդիմանալ, որ հետո քեզ ուտի, հասկացաք։ Էլի ձևի օրինակ բերեմ։ Գնացեք մտածեք հայեր, շատ ժամանակ չի մնացել։ Հունվարի 28-ը, որ մենք հայտարարենք, սարի հետևը չի։ Կհավաքվեք, կկանգնեք իրար կողք, կկարողանանք անել։ Մեկը ես լավ եմ ապրելու։ Ես իմ երկրում միշտ եմ լավ ապրելու։ Եթե երկիրս է լավ, որ ասում եմ ինչպես ասում եմ երկրի պես։ Որտև իմ լավ լինելը կախված է երկրի լավ լինելուց։ Իմ ստամոքսը կուշտ է։ Իմ տունը տաք է։ Իմ երեխաները հագնված են։ Ես մեկի փոխարեն 3 մեքենա ունեմ։ Մտածելու տեղ պետքա չունենամ, բայց քանի որ իմ մտածելու օրգանը ստեղ է, ոչ թե ստեղ, ես չեմ կարող լավ լինել, հասկանում եք այդքան բանը, թե չեք հասկանում։ Եթե չեք հասկանում, մեղքը ձեր վիզը, որովհետև ես ընտանիքս պաշտպանել էլ գիտեմ, ես իսկ պահել էլ գիտեմ, եւ ես թուրքից կանաչի էլ չեմ առնի։